Կենտրոնական Եվրոպայում տեղի ունեցած ավերի ջրհեղեղների հետևանքով զոհերի թիվը աճել է հասնելով 15-ի։ Ռումինիայի արևելքում 6 մարդ է զոհվել, Լեհաստանում ըստ պետական լրատվական գործակալության 5 զոհ կա, Չեխիայում 1 զոհի մասին հայտնում է ոստիկանությունը։ Ավստրիայում կիրակի օրը 1 հրշեջ է զոհվել, իսկ այսօր ոստիկանությունը հայտնել է, որ իրենց տներում խեղդված են գտել 70 և 80 տարեկան 2 տղամարդու։ Չեխիա և Լեհաստանի սահմանամերջ շրջաններում ջրհեղեղները կամուրջներ են քանդել, վնասել շենքշինություններ և ավտոմեքենաներ։ Լեհաստանի կառավարությունը աղետի գոտի է հայտարարել և տուժածներին օգնելու նպատակով որոշել է ավելի քան $260 միլիոն հատկացնել։ Վարչապետ Դոնալդ Տուսկը ասել է, որ շփումների մեջ է մյուս երկրների առաջնորդների հետ և պատրաստվում են դիմել Եվրամիությանը ֆինանսական օգնության համար։ Չեխիայում Մորավիա գետը դուրս գալով ափերից հեղեղել է Լիտովել քաղաքի 70%-ը։ Քաղաքապետը հայտնել է, որ չեն գործում դպրոցները և բժշկական հաստատությունները։ Մեծապես տուժել է Եսենիկ քաղաքը։ Օստրավա քաղաքում դադարեցվել է էլեկտրակայանի և քիմիական 2 գործարանների աշխատանքը։ Սլովակիայի մայրաքաղաք Բրատիսլավան և Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտը պատրաստվում են դիմակայել ջրհեղեղին, մտավախություն ունենալով, որ Դանուբի մակարդակը հնարավոր է բարձրանա։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը անդրադարձել է կիրակի օրը Դոնալդ Թրամփի գոլֆի ակումբի մոտ հնչած կրակոցներին, որը դիտարկվում է ենթադրաբար մահափորձ հանրապետականների թեկնածուի դեմ, քանի որ այդ պահին նա գոլֆի դաշտում է գտնվել։ Մինչ ուղղաթիռ նստելը, կարճ պատասխանելով լրագրողների հարցերին, Բայդենը ասել է, թե միջադեպի մասին դեռ ամբողջական զեկույց չունի, գոհունակություն է հայտնել, որ Թրամփի մոտ ամեն ինչ լավ է, և նշել, որ հատուկ ծառայությունները ավելի շատ օգնության կարիք ունեն։ Թրամփի դեմ ենթադրաբար երկրորդ մահափորձի կասկածյալը հավայան կղզիների բնակիչ 58-ամյա Ռայան Ռութը 2022 թվականին եղել է Կիևում, գրում է Ռոյթերս գործակալությունը։ 2 տարի առաջ հունիսին Newsweek Romania պարբերականին տված հարցազրույցում նա ասել էր, որ եթե կառավարությունը զինվորականներ չի ուղարկում, ապա քաղաքացիական անձինք պետք է վերցնեն էստաֆետը։ Նա ասել էր, որ սկզբում կռվելու նպատակ է ունեցել, բայց հաշվի առնելով տարիքը և զինվորական փորձի բացակայությունը սկսել է այլ կերպ աջակցել Ուկրաինային։ Ուկրաինայում ռուսական ագրեսիայի դեմ պայքարող օտարերկրյա լեգիոնի ներկայացուցիչը Ռոյթերսին ասել է, որ Ռայան Ռութը երբեք որևէ կապ չի ունեցել լեգիոնի հետ։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը այսօր արձագանքելով Կիևի հետ ենթադրյալ կասկածյալի կապին ասել է, թե այդ մասին պետք է ոչ թե իրենք մտածեն, այլ ԱՄՆ-ի հատուկ ծառայությունները։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին այսօր ելույթ ունենալով կազմակերպության գլխավոր համաժողովում անդրադարձել է Կուրսկի և Զապորոժիայի ատոմակայաններ վերջերս կատարած իր այցելություններին։ Ռուսական Կուրսկի ատոմակայանի շուրջ ստեղծված իրավիճակը նա լուրջ է գնահատել։ Օգոստոսի սկզբին ուկրաինական ուժերը հարձակվել են Ռուսաստանի Կուրսկի մարզի վրա և մինչ հիմա տարածքներ և բնակավայրեր են պահում իրենց վերահսկողության ներքո։ Եվրոպայի ամենախոշոր Ուկրաինայի Զապորոժիայի ատոմակայանի մասին, որը պատերազմի սկզբից ի վեր գտնվում է ռուսական ուժերի վերահսկողության ներքո, Գրոսին ասել է, որ գործակալության մասնագետների արդեն 23 հերթափոխ է կատարվել և նրանք աշխատում են միջազգային հանրությանը տեղյակ պահել տեղում տիրող իրավիճակի մասին։ Նա հայտարարել է, որ ոչ մի խաղաղ ատոմակայան անկախ գտնվելու վայրից ոչ մի դեպքում չպետք է հարցակման ենթարկվի։ Ընթացիկ տարվա հունվար-օգոստոս ամիսների տվյալներով Ադրբեջանը 16.5 միլիոն տոննա նավթ է արտահանել 23 երկրներ։ Ադրբեջանական նավթը ամենաշատը ներկրել են Իտալիան, ավելի քան 6 միլիոն տոննա, և Իսրայելը 2 միլիոն տոննայից ավելի։ Չեխիան երրորդ տեղում է, որը 2024-ի առաջին կիսամյակում ավելի քան 1 միլիոն տոննա նավթ է ներմուծել Ադրբեջանից։ Ընդհանուր առմամբ, ըստ Ադրբեջանի պետական մաքսային կոմիտեի տվյալների, այս տարվա սկզբից Ադրբեջանը ավելի քան $10 միլիոն է ստացել նավթի արտահանումից։